ortarin, mert azt én szín, írkú, írek, szpész. Թվականներին, ազերները, այս լեռնի վրա էին, լեռների և եկեղեցուց ընդամենը 1.5 կիլոմետր այն կողմ էին։ Եթե քալեր առաջ չլինեինք, մենք Ղարաբաղը կորցրած կլինեինք։ Եվ նաև պետք է ասեմ, որ կար թիմ, որը հավատում էր ինձ, և կար թիմ, որի միջոցով մենք այդ քալերը կիրառել ենք։ Մեկ հարցը որոշում ներկայացնել, մյուս հարցը դա այդ որոշումների կիրառումն է, որը շատ փոքր ծավալներում բավական դժվար էր իրականացնել, քանի որ բոլորը իրար ճանաչում էին և առաջերդին շատ կոշտ պետք է լինեինք մեր ձավորների հանդեպ, հարազատների, ընկերների, բարեկամների, հակառակ դեպքում չէր աշխատի։ Մեծ ծավալներում մեկ ուրիշ հարց է, գիտեք, օրինակ հայրենական պատերազմ, Մոսկվա, և այլ ամբողջ երկրով մեկ փոքր ծավալներով վստահեցնում եմ ձեզ, բավական դժվար է, բայց իրականացրեցինք։ Եվ պետք է ասեմ, որ երբ որ ես այդ որոշումները պատրաստում էի, հենց հայրենական պատերազմի փորձն է այն ժամանակ ուսումնասիրում, և այդ փորձից ելնելով փորձում էինք այստեղ միջոցառումներ ձեռնարկել։